Բանկաչարանը ներողություն ձեզ համար ընդունելի է, որ Նիկոլ Փաշինյանը շարունակի մնալ իշխանության, թե Սերժ Սարգսյանը իր թիմով վերադառնա։ Նարեկ, չէ՞, ձեր անունը։ Նարեկ, մի քիչ տարօրինակ չի թվում ձեզ այդ հարցը։ Անկեղծ ասած, ինձ տարօրինակ է թվում եւ տարօրինակ հարցերին պատասխանելու ուղղակի ցանկություն չունեմ, էլի։ Քոչարյան, ամեն դեպքում ձեր նախագահության ժամանակ եթե 10-ը զոհ է, Նարեկ, եթե դուք ինքներդ այդպես եք մտածում, չէ, մի րոպե, դուք մտածում եք, որ դրա մեջ կա ողջամտություն, թե դա ուղղակի ապուշություն է, դուք կարող եք ասել։ Ին տպավորությամբ այդ տրամաբանական, այսպես ասենք, շղթան ապուշություն է, շատ կներեք։ Ես ենթադրում եմ, եւ համոզված եմ, որ դուք բավարար գիտելիքներ ունեք եւ լուսական ընդունակություններ ունեք նման կերպ չմտածել։ Այդ շրջանակները թող այդ հարցը ինձ տան։ Իսկ հավակնում եք Հայաստանի ղեկավարի պաշտոնին ապագայում քաղաքականության զբաղվելու։ Նայեք, Հայաստանի ղեկավարի պաշտոնին հավակնում եք ապագայում։ Նայեք, եւս ձեր հարցը ինձ համար հասկանալի չէ։ Եթե խոսքը գնում է քաղաքականությամբ զբաղվելու, չզբաղվելու, ապա նայեք, ես 2008 թվականի ապրիլի 9-ից հետո քաղաքականությամբ չեմ զբաղվել։ 18 թվին քաղաքականությունը սկսեց զբաղվել ինձնով։ Կարծում եմ, ուրեմն, այս հարցերի նման, նայեք, ես եղել եմ և նախագահի պաշտոնում, և վարչապետի պաշտոնում, և այդ պաշտոնը այն քաղցրությունը ունի, որում չտես մարդիկ կարող են սենց կպնել և կարծել, թե դա իրենց կյանքի վերջի երազանքն է։ Ոչ, ոչ, դա իմ իրավունքն է, նայեք, ես արդեն ձեզ ասացի, կարծում եմ, որ ես չեմ զբաղվել քաղաքականությամբ, բայց երկիրը այնպիսի վտանգների տակ է հայտնվել և այնպիսի արհավիրքների տակ է հայտնվել, և ինքս նաև ինձով են սկսել զբաղվել որպես քաղաքականությամբ, այդ ամբողջական պատկերը այո ինձ ստիպել է վերադառնալ քաղաքականության մեջ։ Եվ միշտ մի րոպե, և միշտ այդ սպառնալիքները չվերանան, իմ իրավունքն է և իմ թիմի իրավունքն է զբաղվել քաղաքականությամբ։ Հասկանալի է։ Վերջ, շնորհակալություն։